Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները մոտ ժամանակներում հանդիպում կունենան, այդ մասին նշված է ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների համատեղ հայտարարությունում, որը նրանք տարածել են ավարտելով իրենց տարածաշրջանային հերթական այցը եւ հանդիպումները հակամարտ կողմերի հետ։ Համանախագահները նշում են, որ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները ընդունել են իրենց հովանու ներքո մոտ ժամանակներում հանդիպելու առաջարկը։ Մանրամասները կհրապարակվեն պատշաճ ժամկետում։ Համանախագահներ Իգոր Պոպովը, Ռուսաստան Ստեֆան Վիսկոնտին, Ֆրանսիա եւ Անդրյու Շոֆերը ԱՄՆ ԵՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպաշիկի հետ տարածաշրջան են այցելել մայիսի 27-ից 30-ը։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միջնորդների համատեղ հայտարարությունում նշված է, որ մայիսի 27-ին Երևանում նրանք հանդիպում են ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, մայիսի 30-ին Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Երկու մայրաքաղաքում խորհրդակցություններ են ունեցել արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ։ Մայիսի 28-ին Լեռնային Ղարաբաղում հանդիպել են Ղարաբաղի դեֆակտո իշխանությունների հետ։ Ղարաբաղում միջնորդները նաև լսել են միջազգային կարմիր խաչի տեղական ներկայացուցիչի տեղեկատվությունը հումանիտար հարցերի վերաբերյալ։ Բաքվում համանախագահները հանդիպել են Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավարի հետ։ Հայտարարությունում նշված է, որ միջնորդների այցելության հիմնական նպատակը հակամարտ գծում եւ միջազգային սահմանին իրավիճակի գնահատումներ, ինչպես նաեւ Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի մարտի 29-ին Վիեննայի հանդիպմանը եւ արտգործնախարարների ապրիլի 15-ին Մոսկվայի հանդիպմանը տեղի ունեցած քննարկումներից հետո զարգացումներին հետևելը։ Կողմերի խնդրանքներին համապատասխան համանախագահները առաջարկներ են ներկայացրել կարգավորման գործընթացի հետագա կոնկրետ քայլերի ներառյալ հումանիտար եւ անվտանգության հարցերի վերաբերյալ։ Համանախագահները նաեւ խորը մտահոգություն են հայտնել վերջին զոհերի կապակցությամբ եւ կողմերին կոչ են արել առավելագույն զսպվածություն ցուցաբերել լարվածությունից խուսափելու համար։